Հետաքրքիր օրինաչափություն է նկատվում, ինչքան մոտենում է ապրիլի 9-ը, այնքան ազատության հրապարակում պակասում է միտինգավորների թիվը, արձանագրում է առաջին ԵՄ-ի վերլուծաբանը, համադրելով, թե մեջբերում եմ Հանուն Հայաստան պետության ճակատի առաջին հանրահավաքին եկել էր 300 մարդ, երկրորդին 200 մարդ, 23-ին ավելի քիչ։ Սա առնվազն խոսում է այն մասին, որ մեր հասարակությունը բացարձակ անտարբեր է նույնիսկ աղմկահարույց դատավարությունների հանդեպ, նշում է նա, հավելելով, բայց ինչքան պակասում է մարդկանց թիվը, այնքան ավելի ագրեսիվ ու հավակնոտ են դառնում ռետորների ելույթները։ Ազատության ուղիղ եթերում տեսակետների խաչմերուկ հաղորդաշարում զրուցելու ենք փողոցային պայքարի մասին ազդարարած երկու ուժերի ներկայացուցիչների՝ Երևանի ավականիում երկխմբակցության անդամ, քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ Ալեն Սիմոնյանի և Մերժիր Սերժին քաղաքացիական նախաձեռնության անդամ Դավիթ Սանասարյանի հետ։ Շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը։ Ես հասցրեցի նկատել, որ թվերը, որոնք մեջբերել էր առաջին ԵՄ-ի հոդվածագիրը, ձեզ մոտ առարկություն հանդիպեցին։ Կարծում եք, որ իրականում դրանք նվազեցված են։ Նախ ասեմ, որ ձեր մոտ շատ լավ ստացվեց Մերժիր Սերժին այդ հեշթեգը։ Երկրորդը, առաջին ԵՄ-ին իրենց էլ եմ ես մերժում, որովհետև իրենք արդեն տևական ժամանակ տանում են այն քարոզը, որ բացառապես ձեռք է տալիս իշխանություններին, հարցախույզ են անցկացնում և 10-ից 9 քաղաքացի են ներկայացնում, որ հիասթափված է և այլն և այլն։ Իսկ այդ թվերը ինչքան էին, պարոն Սանասարյան, Դանիել Օնիսյանին խորհուրդ կտամ, որ մի սուտ գրի առաջին ԵՄ-ի մասին, որովհետև Դանիել Օնիսյանը վերևից հատ հաշվել էր և դեռ ոչ պիկին 950 մարդ էր հաշվել։ 950, շատ լավ, համարում եմ, որ թվերի այդ մանիպուլյացիաների մեջ ես քիչ եմ։ Շատ լավ, ես ուղղակի ուզում հիշեցնեմ, ձեր նախաձեռնության անդամներից մեկի չեք անցկացնի, որը ներկայացում է ձեր այս նոր նախաձեռնության մեջ, Արմեն Գրիգորյան։ Չեք անցկացնի մեր նախաձեռնությունը։ Չէ, չեք անցկացնի գործիչները, նույնպես ընդգրկված են ինչպես ակտիվ քաղաքացիները։ Եվ Արմեն Գրիգորյանը ասել էր, որ եթե փողոցում 50,000 քաղաքացի լինի, ես կարծում եմ միշտ էլ հնարավոր է պահանջներն ընդլայնել եւ ավելի լայն օրակարգ ձևավորել քաղաքացիների հետ։ Հիմա ես չգիտեմ, թե արդյոք 950 հոգին դուք համարում եք, արդյոք որ բազմաքանակ է, և արդյոք այս զանգվածի մեջ մի տեսակ մեծամասնությունը չեն կազմում մշտական բողոքավոր, այսպես ասած, քաղաքացիները, հա, որոնք մասնակցում են գրեթե բոլոր ցույցերին, անկախ դրանց կազմակերպիչներից գրեթե եւ օրակարգից։ Ախ, ես էստեղ չեմ եկել թվաբանության համար։ Ես նկանել եմ, Դավիթ ջան, ես նույնպես մի քիչ այտենց վրթովում եմ, անկեղծ ասած։ Որովհետեւ դուք էլ եք մասնակցում։ Որովհետեւ իսկ ինչ եք կարծում Ազատություն ռադիոկայանի հերոստատիտողների կամ ովորը մեզ դիտում է, քանակը արդյոք ամբողջ Հայաստանի քանակն է կամ արդյոք այդ քանակը կարևոր է, գոյություն ունի ինչ-որ քանակ, որը, որ այսպես ասած, օրվա լրահոսը և մարդկանց տրամադրվածությունն է, այսպես ասած, քաղաքականացված մասը, որը որ նայում է։ Ինչ վերաբերում է կոնկրետ թվերին, եթե խոսում ենք, չէ, թիվը կարևոր է, բայց խոսքը գնում է, դուք ասում եք 950 կամ 200 կամ 300, կարևոր չի ով դա ասում։ Հիմա եթե մենք խոսում ենք թվերի մասին, եկեք հասկանանք, որ մի մարդուց կարա սկսվի մի մեծ գործընթաց, և վերջի վերջո այդ գործընթացը, որը որ նշվում էր, դա առաջին ընդհանրապես Facebook-յան նախաձեռնության մակարդակով արված գործընթաց էր, ու դա առաջի ցիլն է, և ես ձեզ վստահեցնում եմ, նույնիսկ 200 մարդ, եթե դուրս է գալիս փողոց, դա մեր այսօրվա իշխանության համար խնդիր է, որտեղ մի ժամ հետո այդ 200-ը մեր փոքր Հայաստանի պարագայում կարող է դառնալ 2000 եւ 20000։ Ուստի թվերի մասին խոսելը, գիտեք ինչ, քաղաքական Հայաստանի Հանրապետության քաղաքական պատմությունը իմացող մարդու վերջին փաստարկն է, որտեղ թվերը երբեք մենք տեսել ենք տասնյակ հազարավոր միտինգ, որը որ եկել միացել են դիմության միտինգին, մենք տեսել ենք 250,000 անդամ ունեցող կուսակցություն, որը 100,000 ձեն է հավաքել։ 50,000-ի մասին ավելի լայն օրակարգը, շնորհակալություն Ալենին, որ փող լրացրեց, հա, շարունակելով ասեմ, որ այստեղ չեմ եկել թվերի համար, համաձայն եմ Ալենի հետ, որ ամեն ինչ նոր է սկսվում։ Կանցնենք առաջ։ Այո, եւ ինչ վերաբերում է առհասարակ 50,000-ը, թե ինչ կան, առաջիկայում դա կտենան։ Կարևոր մի բան կա, հա, որ ես ուզում եմ փաստեմ։ Քաղաքական ուժերը, երբ որ միասնական գալու են հրապարակ, քաղաքացիները միասնական պարտադիր չի, հա, բոլորը նույն թիմից լինեն։ Երբ որ օրինակ տեսեք, Հանուն Հայաստան պետության ճակատը հանրահավաքի արել մի քանի քաղաքացիական պայմանագրի ներկայացուցիչներ այնտեղ են եղել, այլ ուժերի ներկայացուցիչներ այնտեղ են եղել։ Հիմա Մերժիր Սերժի նախաձեռնությունը
նույնպես կազմակերպվեց եւ կար քաղաքացիական համախմբում կար ըստեյության կար հիմա պետք է այս քաղաքացիականը նաեւ քաղաքականի վերածել փորձել իրար չխանգարել իրար լրացնելով դաշտում ստեղծել են վիճակը որ այդ մեր արմենի ասած կամ ալենի կամ նիկոլի ասած թվերը կամ մակյան ասած արվակները միավորվեն այո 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 այդ արվակները պետք է միամյան ժամանակ տարբեր թվեր կա խնդիրը հետևան իշխանությունները փորձում են ցույց տալ որ քաղաքացիները չեն հավաքվում նման օրակարգ չկա քաղաքացիների համար եւ այլն եւ այլն բայց իրենք վախենում են որովհետեւ գիտեն որ քաղաքացիների համար օրհասական է այդ օրակարգը ես երևի հարկ է որ նորից հիշեցնեմ որ երբ որ զրուցակիցները մոտավորապես նույն տեսակետներն են ներկասում ես փորձում եմ հարցերով գոնե մեջ բերել այն տեսակետները որոնք եղել են իհակադրություն այս բան հիմա ես հերթական ես էլ շատ լավ հիմա ես մեջ բերելու եմ հայազգային կոնգրեսի փոխնախագահ Լևոն Զուրաբյանի խոսքից կարծում եմ ձեզ համար ոչ մի այստեղ նորություն չի այն ինչ որ ինքը ասում է մասնավորապես ձեր կուսակցության վերաբերյալ քաղաքացիական պայմանագրի որ սահմանադրական փոփոխությունների հանրակրվեի ժամանակ այս ուժը գործընթացը կեղծ օրակարգ որակեց իսկ խորհրդարանական ընտրություններից հետո էլ հայտարարեց որ ժողովուրդն է ընտրել հանրապետականին ես մեջբերեմ Լևոն Զուրաբյանից ավելի թարմ մի մեջբերում որ արել էր հյուրընկալվելով գիրակնորյա վերլուծականին լսենք խնդրեմ Նախ եւ առաջ մենք պետք է շատ լավ հասկանանք, որ խոսքը ոչ թե վերարտադրության դեմ պայքարելն է, այլ իշխանապողության համար պայքարելը, որտեղ վերարտադրման process-ը վաղուց արդեն լուծված է, ինչպես ես ներկայացրեցի, երկու этаպով, որոնցում ելքը միայն օգնել է իշխանությանը։ Այսինքն, եթե մենք ստեղ խոսում ենք բարոյական իրավունքի, իհարկե կարելի է գնալ իշխանապողության եւ բարձրացնել այդ հարցը, բայց բարոյական իրավունք կոնկրետ ելքը, ում խմբակցության ղեկավարը նման գործողություններով ժամանակին իրականում նվերներ է արել իշխանությանը, նրանք այդ իրավունքը չունեն։ Օրինակ Արմեն Մարտիրոսյանը այդ իրավունքը ունի, ժառանգության նախագահ Արմեն Մարտիրոսյանը այդ բարոյական իրավունքը ունի, որովհետև Արմեն Մարտիրոսյանը եւ ժառանգությունը այն ժամանակ մեզ հետ միասին պայքարեցին, նրանք ամբողջ ընթացքում համանրական հարակվեյում ամեն ինչ անում էին ժողովրդին ակտիվացնելու համար նրանք նաև չընդունեցին ազգային ժողովի ընտրությունների արդյունքները հայտարարելով որ դրանք կեղծված են այսինքն նրանք իրավունք ունեն այն քաղաքական ուժը որը օգնել է անցկացնել համանդրությունը խանգարել է ընդդիմության դիմադրության պայքարում եւ ընդունել է ազգային ժողովի 17 թվականի ընտրությունների լեգիտիմությունը Ինքը իրավունք չունի ասելու որ այդ հանրապետական մեծամասնությունը, որը իրենց տեսակետից լեգիտիմ է, իրավունք չունի ում ուզում է դնել վարչապետ։ Ուզում եմ ասեմ, բարոյական իրավունքը իրենք չունեն։ Ես անհրաժեշտ հավելում անեմ, որ թեև նշում եմ, որ դուք դրա բարոյական իրավունքը չունեք, բայց հաջողություն էր մաղթել ավելի ուշ Լևոն Զուրաբյանը ձեր պայքարին, բայց մոտեցումը հստակ է, չէ՞, դուք ընդունել եք խորհրդարանական ընտրությունների արդյունքներ, ուրեմն պետք է ընդունեք նաև դրա որոշումները։ ՀԿ-ն վերցրել է մեծամասնություն, մեծամասնությունն է որոշում վարչապետի եւ չես կարող ընդունել իրենց լեգիտիմությունը, բայց կասկածի տակ առնել վարչապետ նշանակելու իրենց իրավունքը։ Նաև համանդրական փոփոխություններ, որը մենք հայտարարել ենք կեղծ օրակարգ եւ հիմա էլ եմ ես ասում, որ դա իրոք կեղծ օրակարգ է եղել, որովհետև անկախ նրանից, թե մենք կլինեինք պարլամենտական, թե նախագահական, այս վերարտադրությունը տեղի էր ունենալու, ինչպես դա բազմիցս պատմության ընթացքում տեղի է ունեցել, եւ ինչպես ես մենք այն ժամանակ ասում ենք, տանելու էին ջախջախեն եւ այդ կուսակցությունները չանցնեն, այդպես էլ եղավ, եւ որևիցե բան այդ օրվանից չի փոխվի, մենք այն ժամանակ էլ ենք ասել, որ պայքարը լինելու է այս փուլում, երբ որ մենք ունենալու ենք բավարար պատգամավորներ բավարար տեղերում մարդիկ, որոնք կպայքարեն եւ այդ թեմային վերադառնալ զուտ նրա պատճառով, որ Լևոն Զուրաբյանը ձեր եթերում որոշել է իրավունքների մասին խոսալ։ Սրանք իրավունք ունեն, նրանք իրավունք չունեն։ Մենք շատ հաճախ կարող ենք նստել, շատ երկար կարող ենք նստել եւ քննարկել, ով ինչ իրավունք ունի։ Այդ մասը կարծում եմ ճիշտ չի հիմա քննարկել, ինչ վերաբերվում է ընտրությունների լեգիտիմությանը, մենք ասել ենք պարոն Զուրաբյանը, չգիտեմ, հատուկ թե ուղակի չիմանալով, մի քիչ սխալ է մեկնաբանում այն ամենը, ինչ որ մենք ասել ենք, մենք երբևիցե չենք ասել, որ ընտրությունները անց են մաքուր ազատ։ Մենք ընդունել ենք այն ձայները, որը որ մենք ստացել ենք, մենք համարում ենք, որ մեր ստացած ձայները լրիվ լեգիտիմ ձայներ են, վերջացնեմ։ Եվ մենք ասել ենք, որ ընտրությունները անցել են massայական
ընտրակաշարք բաժանելու ֆոնդ։ Եթե դուք դիտել եք ամբողջական տեսագրությունը, ինքը մեջբերում է Էդմոն Մարուկյանի խոսքերը, որ ասել է ժողովուրդը գնաց եւ ընտրեց ՀԿ-ին։ Ես նորից եմ ասում, այդ ամենը տեղի է ունեցել massական ընտրակաշարք բաժանելու ֆոնին եւ որևիցե այլ կարծիք մեր մոտից չի հնչել։ Մենք այո ընդունել ենք մեր ձայները, բայց իհարկե բա մենք գնաց են մարդիկ ընտրել են, բայց ի՞նչ պետք է լինի։ Առաջերտին անհամաձայնությունս հայտն է, որ կեղծորակարչի համանդության դեմ դուրս գալը, բայց այդ գործընթացները հետևում են, ես չեմ ուզում, որ շատ խորանանք դրա մեջ։ Նույնը Լևոն Զուրաբյանին եւ մյուս ընդդիմադիր գործիչներին, ովքեր որ իրենց ընդդիմադիր են համարում, կոչ եմ անում, որ զերծ մնան այս փուլում կազմականդող, իրարից բաժանող, կամուրջներ այրող հայտարարություններից եւ փորձեն անեն ամեն ինչ համանդրական բարեփոխումներ կոչվածի դեմ պայքարը պետքա շարունակվեր, դրամաբանորեն պետքա շարունակվեր հիմա։ Դե ով բարոյական իրավունք ունի, ով չունի, դա երկրորդական ու մի քիչ ոչ քաղաքական բան է, հա։ Խնդիր կա դրված կոնկրետ։ Մի մարդ ուզում է, սա մի մարդ իր համար համանդրություն կարել տվեց եւ ուզում է մնալ նորից երկրի ղեկ։ Հիմա այդ մարդուն պետք է թույլ չտալ, որ դա անի։ Սա եւ բովանդակային առումով վտանգավոր է, որովհետեւ 10 տարի շարունակ ես կարող եմ թվերը բերել, թե Հայաստանը ինչ ծանր վիճակների մեջ է հայտնվել, եւ նաեւ միջազգային հեղինակությանը, փաստորեն Բելարուսիաների, Ղազախստանների նման մի երկիր եմ ուզում Հայաստանը սարքեն, որ համադրություն փոխեն, մնան իշխանության։ Այնպես որ ես կարծում եմ, որ անկախ ամենից նախկինում ով ինչ քայլ է արել, այս պահին ես կարծում եմ, որ էական չի, էական նաե, թե ինչպես կկարողանանք մոռանալ նախկինում իրար ասած սուր խոսքերը, անգամ վիրավորանքները, ես պատրաստ եմ այդ մոռանալ, որ նույնը կոչ կան։ Եվ խնդիրը այս պահին խնդիրը հետևն է, իշխանությունները փորձում են նման նախադասությունները, նման հայտարարությունները օգտագործեն ցույց տալու համար, որ ընդդիմադիր դաշտում լուրջ խնդրեմ կա։ Իրականում կա ընդդիմադիր դաշտում խնդրեմ, բայց այնչի ինչ որ ներկայացում է, հնարավոր է դուրս գալ այդ խնդրեմներից։ Ուղղակի մի քիչ պետք է լայնախոհ լինել։ Ասացի ոչ մեկի, ոչ բոլորի մոտ ասացում, օրինակ Էդմոն Մարուկյանը նշել էր մարդիկ կար, որոնց հետ ես մի հարթակի վրա չեմ կանգնի, բայց սա Լուսավոր Հայաստանի ներկայացուցիչ էստեղ չկա շրջանց։ Լավ, շատ մեջբերում է, շատ լավ է մեջբերում է։ Անկերտ ասած, չգիտեմ ինչի համար է այդ մեջբերումը արված, դուք կարող եք հրավիրել եւ հարցնել։ Շատ լավ, ուղղակի պարոն Սանասարյանը ասաց, որ պետք է մոռանանք, թե ինչ են ասել, ասում ոչ բոլորի մոտ ասած, բայց դա նորից եմ ասում, դա իմ համար անընդունելի է, որովհետեւ ինչպես ասաց Դավիթը, նույն պարոն Մարուկյանը եւ մնացած բոլոր ընդդիմադիր դաշի գործիչները այսօր ըստ իս եւ դաական հայտ է, միակարծիք են, որ երրորդ ժամկետը անընդունելի է նույն Էդմոն Մարուկյանը։ Շատ լավ, մի արդեն բարեկամական, այսինքն նայել էր բարեկամական խորհուրդ, խնդրեմ։ Մի փոքր ես ուզում եմ լրացում, հա։ Այստեղ ոչ մի երրորդ ժամկետի մասին է խոսքը, ինչպես նշեցի, նրա մասին է խոսքը, որ այդ ուժը իր ղեկավարի հետ միասին երկիրը հասցրել են ծանր վիճակի։ Նրանց պետք է թույլ չտալ, որպեսզի նրանք վարչապետ նշանակեն։ Այո։ Եվ այստեղ տեսեք, Ալեն ասաց, որ իրենք տված ձայներն են լեգիտիմ։ Այդ մասով ես համարեմ, բայց ըստ էության հանրապետականը քրեական օրենսգրքով սահմանված հանցագործության այդ դրա միջոցով են մեծամասնություն ձեռք բերել։ Քաղաքական կարող լինի լեգիտիմ։ Ահա, քաղաքական ուժերի դիրքորոշումը պարզ է, բայց այ մի հանգաման կա, որի վրա ուշադրություն էր դարձնում Էլի Հայասկային կոնգրեսի անդամ Ազատամարտիկ Վարդան Մալխասյանը, որը առաջ ասում էր, մինչև հրապարակ դուրս գալը պետք է լավ ուսումնասիրվեն ժողովրդի տրամադրությունները, արդյոք ժողովուրդը ուզում է դուրս գալ փողոց կամ չի, եթե չի ուզում ինչու, եւ իր ենթադրությունը, որ ժողովուրդը առայժմ չի ուզում դուրս գալ փողոց, դուք այլ նշաններ եք տեսնում կամ այլ ուսումնասիրություն եք արել։ Դիտակ մենք քաղաքական գործիչ ենք, մենք քաղաքական process-ներ ենք հարուցում եւ այդ քաղաքական process-ները փորձում ինչ որ ավարտի հասցնել։ Անզամբ ես ինչ չեմ պատկերացնում, որ նստեմ ձարքերս ծալած եւ նայեմ, թե ինչպես է մարտի 1-ի մեղավորը եւ մնացած այն ամեն ինչի, ինչի մասին կարելի ժամերով խոսալ, արտագաղթ աղքատությունը եւ այլ արտաքին պարտքը, 800 հեկտար այդ անձնավորությունը հավակնում եւս երրորդ անգամ օրենք հաղթելով, օրենք փոխելով դառնալ
համերսատելով, համերսատելով, նա խոսք է տվել, որ չի հավակնում դառնալ եւ մենակ դա այդ Արմենիկումից սկսի, այտենց գնա։ Շատ հետ գնա։ Մի խոսքով, անկեղծ ասած, ժողովուրդը դա ուսուցիչ է, չգիտեմ մյուսը, նրանք քաղաքական գործիչներ չեն։ Մենք մեր կողմից մեր քայլը անելու ենք։ Մենք ասելու ենք, գիտեք ինչ, մենք գնում ենք այս քայլի, մենք գնում ենք պայքարենք դրա դեմ։ Եկեք մեր հետ պայքարեք։ Բավական է նստել խոհանոցներում, նստել ինչ որ տեղ ասել, այ մարդ բան չի փոխվի, այդ հուսահատության մթնոլորտը տարածել։ Մենք մեր կողմից մեր քայլը կանենք, թե ինչ կստացվի, այ դա մենք կփորձենք հարուցել։ Եթե կարելի մի լրացում, հա, տեսեք, ինչ են ասում մեզ քննադատողները, որ դուք 200-300 մարդ անգամ չեք կարողանում հանել փողոց։ Այո։ Տեսեք, մեկն է դրանցից, դրանցից մեկն է, հա, տես դրան պատասխանեմ շատ հստակ։ Երբ որ մարդ ընդհանրապես փողոց դուրս չի, անգամ եթե մի մարդ փողոց պետք է դուրս գա, այդ մարդը պետք է դուրս գա ու իր տեսակետը, եթե մարդ դուրս չի գալիս ու այդ ուժերը, այդ գործիչները, եթե չեն կարողանում մարդ դուրս բերեն, նշանակում է իրենք լրությամբ ընդունում են Սերժ Սարգսյանի հաղթանակը եւ Հայաստանի պարտությունը։ Մեկ ուրիշ, եթե այս հարցադրմանը հրապարակային հնչեցնում են, թող պատասխանեն այդ դեպքում իրենք ինչ են անում, որպեսզի դա տեղ, որ 200-ի փոխարեն 300 լինի կամ 300-ի փոխարեն 1000 կամ ավել լինի։ Այնուամենայնիվ, տեսեք իշխանությունները ՀՀԿ-ն, հա, այսպես ասած, 2017 թվականի խորհրդանական ընտրություններից հետո ուղղակիորեն ամեն առիթով բարձրացնում էր, որ տեսակ ժողովուրդը ընդունեց արդյունքները, փողոց դուրս չեկավ եւ այլն եւ այլն։ Մենք կարող ենք ասել բոլորիս, սա բոլորիս սխալն է, չէ, եթե դա չկարողացան կազմակերպել։ Հիմա ինչ, նորից ուզում ենք նոր սխալ գործենք, նրանց թողենք, որ նորից հրապարակեն, որ Սերժ Սարգսյանի վարչապետության դեմ, որից է մեկը դժգոհ չէր, բոլորը ընդունել էին, որ նա պետք է նույնը։ Ես վստահեցնում եմ, շատ ավելի շատ մարդ է դուրս գալու, քան սպասում է, հաշվում է իշխանությունը, քան հաշվում են այն մարդիկ, որոնք փորձելու են ծառայություններ մատուցել այսօրվա իշխանություններին, քան որևիցե մի քաղաքական շատ լուրջ դեմքի արտահայտությունով վերլուծաբան, որ այս փուլում խոսելու է, մենք ամեն ինչ անելու ենք, մենք ինքներս դուրս ենք գնում։ Մի քաղաքական շատ լուրջ դեմքից մեջ բերում, դա ձեր կուսակցության վարչության անդամ Նիկոլ Փաշինյանն է, պարոն Սիմոնյան, որը մեր էլի եթերում հայտարարեց, մեր պայքարը լինելու է մեր ձեռքերի պայքար, հա, այսպես էր արել, եւ ընդգծեց, որ բռնությամբ չեն պատասխանելու։ Մի հատված լսենք Նիկոլ Փաշինյանի խոսքից։ Մենք ասում ենք, որ մեր պայքարը լինելու է բացարձակապես ոչ բռնի, ոչ միայն ոչ բռնի, այլև մեր ձեռքերի պայքար։ Մեր ձեռքում չի լինելու քար, փայտ, ոչ մի բան, դա լինելու է մեր ձեռքերի պայքար։ Բացարձակապես հա։ Նույնիսկ եթե բռնության գնա իշխանությունը։ Այո, նույնիսկ եթե բռնության գնան, մենք որևէ բռնությամբ չենք պատասխանելու։ Ինչու չենք պատասխանելու։ Բայց ինքնապաշտպանվելու եք։ Ոչ էլ ինքնապաշտպանվելու եք։ Հարցը հետևյալն է, տեսեք, շատ ակնհայտ է, որ գոնե այս պայքարի մի մաս կազմող գործիչները չեն թաքցնում եւ անթաքույց ակնարկներ են անում զենքի բռնության դիմելու պատրաստակամ, օրինակ մի մեջբերում Հանուն Հայաստան պետության ճակատի անդամ Արմեն Հովանիսյանը։ Եվ Արմեն Հովանիսյանը ասել է, որևէ սկզբունքային խոչընդոտ ես Հովանիսյան Արմենը չունեմ բռնության դեմ բռնության պատասխանելու հարցում։ Սա ինձ համար շատ նորմալ երևույթ է, սա նաև դաստիարակության մտածելակերպի եւ աշխարհայացքի խնդիր է։ Դուք ամբողջությամբ ներկայացնում եք հարցազրույցի դրամաբանությունը։ Ես ամբողջությամբ եթե հարցազրույցի դրամաբանությունը չէ վերջը։ Կարծում եք, որ սա համատեքստից կտրված է։ Ասածս հետեւյալն է, որ մենք խաղ պայքարի կողմնակից ենք։ Ես իմ պայքարի ողջ ընթացքում ես խաղ պայքար եմ տարել, որից է բռնություն չեմ իրագործել, բայց ինքնապաշտպանվելու իմ իրավունքից ես օգտվելու եմ, երբ որ դրա անհրաժեշտությունը լինի։ Դա իմ սուրբ իրավունքն է, եւ կարող է քաղաքական մի գործի կամ մի ուժի համար տակտիկական կամ սկզբունքային այլ մոտեցում կա, բայց դա չի ենթադրում, որ դա խոչընդոտելու է առհասարակ պայքարը համատեղ տանելու։ Ասում եմ հետևյալը, միգուցե ես ցկտելու եմ, անելու եմ ամեն ինչ, որպեսզի մենք մեկտեղ ենք մեր ուժերը, միգուցե դա չստացվի, բայց առնվազն ես կարծում եմ, որ մենք պետք է այնքան լայնախոհ գտնենք ու թիրախավորումը հստակացնենք վերջնական, միգուցե այս իրար կողք չկանգնենք ու
չակերտաբար ասած խփենք այդ նույն կետին, բայց տարբեր կողմերից թույլացնենք այդ ռեժիմի հիմքերը։ Այնուամենայնիվ կրկնում եմ, սա չեմ կարծում, որ գոնե իմ համար քաղաքացիական պայմանագրի հայտարարած մեթոդը իմ համար խոչընդոտ չէ, որպեսզի մենք միասին ճանապարհ ընկնենք։ Իմ համար խոչընդոտ է, իմ համար խոչընդոտ է Հայաստան պետության հանրավակին, որը նույնպես ելույթ ունեցավ։ Ես ճիշտ եմ հիշում, որ խոսեց մի ազատամարտիկ, որ կոչ էր անում չափաջակներով գլուխներ ջարդել։ Այդպես չի ասել, ասել է դուք։ Ես հիշողությամբ եմ մեջ դրում։ Էական չի կոնտեքստից կտրվում։ Եվ կարծեմ երևի թե հենց այդ Եվ Խաչատուր Խաչատրյան, ես շատ սիրում եմ, մեր սիրելի ազատամարտիկներից է, բայց նա ներկայացնում է իր անձը, ոչ թե Հանուն Հայաստան պետության ճակատը։ Ազատության հրապարակն էլ բոլորի հրապարակն է։ Որևիցե բռնություն, որևիցե զենք անընդունելի է եւ անընդունելի է լինելու, որտեւ երբ որ դու չափաջաղով կամ չգիտեմ որևիցե այլ ինչ-որ միջոցով միշտ իշխանությանը դու տեղ ես տալու, որ ինքը տանկով քո վրա կրակի, չակերտավոր, հա՞։ Բաց ձեռների քաղաքականությունը չի ենթադրում իրար ինձ, ինչպես պարոն Փաշինյանը նշել է, նրբիկ պայքար չի իրենց ենթադրում, որ մենք պետք է քաղաքացիական անհնազանդության որևիցե տարբերակից հրաժարվենք։ Ուղղակի ուրեմ, եթե հարցակվեն, ծեծի ենթարկեն, դուք կարծում եք, որ ոչ մի բան պետք է ուղղակի ծեծվեր։ Ես կարծում եմ, որ եթե ինձ ու քեզ, Դավիթյան, եթե մենք հաստատ ընդեղ ենք լինելու, եթե ինձ ու քեզ իմ ու քո վրա հարցակվեն, մենք պետք է թեվ-թեվի տանք, նստենք գետնին ու մաքսիմալը անենք, որ իրանք չկարողանան։ Եթե 5000, 10000 մարդ ամենամինիմալ թիվն եմ ասում, նման ձևով վարվի, հավատա, որ ոստիկանական կամ որևիցե այլ ձորքեր որևիցե բան չեն կա։ Մենք ուղղակի պետքա հնարավորություն չտանք, որ լինի որևիցե արդարացում, լինի որևիցե հնարավորություն, դրա մասին բազմիցս խոսել ենք, որ իրենք ուշ կիրառեն, իսկ իրանք ուշ պատրաստ են կիրառելու, որովհետև մեկը չմտածի, որ իրանք դրանից հրաժարվելու։ Բայց եթե մենք ճիշտ պահենք մեզ, այդ հնարավորությունը ուղղակի իրենց չեն տա։ Ես արդեն որիորդ անգամ կրկնում եմ, որ պետք է անել ամեն ինչ, որպեսզի ոստիկանությունը իզորու չլինի, որիցե ուշ գործադրի։ Այսինքն մարտավարությունը պետք է այնպեսին ընտրվի, որ շրջանցենք ոստիկանությանը։ Այսքան բան իշխանությունները միշտ սրա մասին բազմաթիվ անգամ ասել են, միշտ ցանկացած քաղաքական հարց բերում են ոստիկանություն քաղաքացի կամ ոստիկանություն քաղաքական ուժ, պետք է փորձենք շրջանցենք։ Այնուամենայնիվ չեմ բացառում, որ ինչպես Սարիտաղի ժամանակ քաղաքացիական հակոստով փողոցային խուժանները եւ ոստիկանները քաղաքացիական հակոստով հարցակվեցին քաղաքացիների նկատմամբ, եթե տեսնեմ հարցակում են կնոջ նկատմամբ, իմ նկատմամբ, ես այդ ինքնապաշտպանությունից օգտվելու եմ։ Չեմ ուզում այս թեմայով շատ խորանանք, որովհետև ոչ միայն զադրիչներն են, որովհետև հենց այս օրերին սասնածրայից հնչեց հայտարարություն, որոնք հենց մեծ այլ թեմա է, անցնենք առաջ։ Այս օրերին ձեզ շատ են հիշեցնում երկի ավելի վաղ հնչեցրած հայտարարությունները, որ ժողովրդին չեք տանելու պարտության, չեք տանելու քաղաքով էքսկուրսիաների եւ այլն չեք տանելու հիասթափության, եւ հենց այս համատեքստում է բացատրվում, թե ինչու ելքի անդամ մյուս ուսակցությունները, այսպես ասած, ձեզ չընկերակցեցին այս պայքարում։ Ես ուզում եմ ես մեջ բերել ելքնբակության քարտուղար Լուսավոր Հայաստան ուսակցության անդամ Գևոր Գորգիսյանի խոսքից մի հատված։ Լսենք։ Այսօր Լուսավոր Հայաստանը չի տեսնում այն ճանապարհը, որով կարող է առաջիկա մի ամսվա ընթացքում իշխանապողություն իրականացնել առանց զինված միջամտության, այսպես ասենք։ Խաղաղ ճանապարով մենք չենք տեսնում այսօր, որ հնարավոր է մի ամիս ինչ-որ գործողություններ անել եւ հասնել իշխանապողության։ Դե տեղնա է, որ բացատրեք այնուամենայնիվ մարդկանց, որոնք փաստորեն նաեւ ձեր դաշնակիցներին, որոնք չեն տեսնում, թե ինչ իշխանապողության մասն է խոսքը, այսինքն ինչ տարբերակով, ինչ բնույթով, ինչ ձևով իշխանապողությունը ճակերացնում։ Ես գտնում եմ միջից գտող հարց, հա։ Ես պարոն Գորգիսյանի խոսքից հասկացա, որ եթե խաղաղ ճանապարհով չեն տեսնում, միգուցե ուժային զինված ճանապարհով են տեսնում։ Չէ, այսինքն ուզում ասել, որ զինված խաղաղ ճանապարհով փորձել դրան հասնել, հիմա իրենք չեն տեսնում, դա հնարավոր է։ Խաղաղ չխաղաղը չեմ քննարկում, բայց դա մեր հիմնական խնդիրն է հանդիսացել եւ որոշում է կայացվել, որ ամեն մեկը իր ձևով է պայքարելու եւ իր ճանապարհային քարտեզն է ներկայացրել։ Եվ եթե պայքարի որևիցե տարբերակ չի տեսնվում, ապա ինչ իմաստ ունի ընդհանրապես ճանապարհային քարտեզ ներկայացնել։ Այսքանը կասեմ, ես վստահ եմ, որ մեր գործընկերները, ինչպես շատ ու շատ
նախաձեռնություններ, ինչ որ փուլում, ես դա իմ անձնական կարծիքն եմ ասում, միանալու են մեզ եւ այդ բանը, որ հիմա պարոն Գարգիսյանը կամ Լուսավոր Հայաստանի մեր գործընկերները, շատ հարգելի գործընկերները ի դեպ նշեմ, չեն տեսնում, ինչ որ փուլում, մենք կարծում եմ իրանք կտեսնեն, ինչպես տեսնելու են մեր համակարգացիներ, ինչպես արդեն իսկ այսօր շատ ու շատ նախաձեռնությունների հետ մենք հանդիպում ենք եւ գործընթաց ենք սկսում։ Կլինի մի կարեւոր բան քաղաքականության մեջ լինում են սխալներ։ Քաղաքական ուժերի կողմից լինում են սխալներ, գործիչների կողմից։ Ես նույնպես ժամանակին արել եմ տարբեր սխալներ, հա, պայքարի այս կամ այն փուլում, բայց կարեւորը նա չէ, որ շատ հետաքրքրեց։ Մի օր կգրեմ դրա մասին, ամբողջությամբ կներկայացնեմ իմ սխալները, որոնք որ սիրում եմ, որտեվ այդ սխալները ինձ իմն են եւ ինձ դարձրեցին, ինձ դարձնում են ավելի ճկուն, ավելի փորձառու կամ ավելի ազատ մնականը, որ ասում եք, եթե նախկինում արված հայտարարությունը, որի հետ կարող համաձայնել կամ չլինել, որից է ձևող պետք է խանգարի հետագայում ավելի ճիշտ գործողություն անելու, ես կարծում եմ սխալը մոտեցում, այս հենց այդ մոտեցման սխալն է։ Նախկինում արել եմ, ասել եմ էս, չեմ արել, հիմա անում եմ այն, ինչ որ անհրաժեշտություն է, եւ պետքա կողքից ուրախ լինեն։ Իրանք պետք է քաջալերեն, որ ճիշտ քայլեր անես, ոչ թե ուղակի նստես տունը, որովհետեւ նախկինում արել ես մի հայտարարություն, որը որ կարող է սկզբունքորեն ճիշտ է կամ սխալ է, հա, այսպես ձևակերպել։ Եւ վերջին հարցը, որին երկուսը տեղ ընտրելու եմ անդրադառնալու, ամփոփեք, արդեն տեսեք, այս ամբողջ գործողությունների ծրագիրը գոնե այնքանի, ինչքան որ դուք առայժմ կիսել եք հանրության հետ, դե 14 գումարած 4-ից հելը ոչ մի ման կարծես թե կիսա չի, բայց ես կարծես թե ելնում էին կանխադրույթից, որ ապրիլի 9-ից հետո, երբ որ Սերժ Սարգսյանը հեռանալու է նախագահի պաշտոնից, մեկ շաբաթյա կամ մեկ ամսյա բացակայություն է լինելու, եւ դա դիտարկվում է, այսպես ասած, իբրև իշխանությունը վերցնելու հնարավորություն, հայտնի է արտահայտությունը, որ իշխանությունը փողոցում գցած է լինելու, բայց հակափաստարկները հետեւյալն են, որ համակարգը դա միայն կոնկրետ մի անձ է, Սերժ Սարգսյանը չի, եւ այսպես ասած, ընդդիմությունը չի կարողանում մարսել կառավարման նոր համակարգի առանձնահատկությունները, որ ֆորմալ առումով իշխանության կենտրոնը մեծամասնությունն է խորհրդարանական կառավարման պարագայում, եւ երկրում իշխանության վակուում չի կարող առաջանալ, եթե նույնիսկ ոչ թե մեկ շաբաթով, այլ մեկ ամսով երկիրը չունենա նույնիսկ վարչապետ։ Ախր դա կներես Թավիճ ջան, ախր դա այնքան տրիվիալ է, որ տեսեք, Սերժ Սարգսյանը այս 10 տարիների ընթացքում ամեն ինչ արել է, որ պետությունը դա ես եմ հայտնի արտահայտությունը լինի իրականություն այստեղ։ Այսինքն նույնիսկ այս սահմանադրությունը, նույնիսկ օրենքները, ինչպես ասել եմ գործընկերը, կարվում է կոստյումի պես Սերժ Սարգսյանի հակով։ Այդ նույնն է ասվում է տարբեր նախագահների վերաբերյալ եւ նույն տարբեր սահմանադրությունների։ Ռոբերտ Քոչարյանը, Լևոն Տեր-Պետրոսյանի վերաբերյալն էլ ասվել, Քոչարյանի վերաբերյալն էլ, խնդրեմ։ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ կար Վազգեն Մանուկյան, Վազգեն Սարգսյան, Վանոս Սիրադեղյան, Բաբկեն Արաքցյան, Ռոբերտ Քոչարյանի ժամանակ կար առնվազն Սերժ Սարգսյան։ Սերժ Սարգսյանը բոլորին, որևից ինքը այսօր համ պաշտպանության նախարարն է, համ այն մյուս նախարարն է, իշխանությունը ավելի միաբևեռ ուզում է ասել։ Միան նշանակ, այդ նույնն է, ինչ այդ պնդումը, նույնն է, ինչպես ասել, որ կարելի է ֆաշիզմի դեմ պայքարել, բայց չպայքարել Հիտլերի դեմ։ Մենք ունեցել ենք օրինակներ Հայաստանի նորանկախ պատմության մեջ, երբ կուսակցությունները մեկ օրվա մեջ փլուզվել են։ Եկեք պատկերացնենք մի իրավիճակ, որ Սերժ Սարգսյանը չկա կամ հանրապետական կուսակցությունը իշխանություն չի։ Ես ձեզ վստահեցնում եմ, հանրապետական կուսակցությունից կմնա 25 հոգի։ Բայց տեսեք, հանրապետական կուսակցությունն էլ են ասում, որ Սերժ Սարգսյանից երկրորդը չկա։ Իրենց իրանք են, հա, իսկականից ասում։ Հասկանում եք, իրանց համար խնդիր է, անփոխարինելի է հանցագործ համակարգի համար, իրոք նա անփոխարինելի է, որտեղ այս տարիների ընթացքում ցույց է տվել, որ սպասարկում է միայն նրանց։ Ասեմ հետևյալը, սովետական միության ժամանակ էլ գյուղերից ներկայացիչ ներկային որպես падգամավորներ, հա, այսպես ասած, հիմա էլ կհամակարգում հանրապետական կուսակցությունը ամենաբազմամարդ կուսակցությունն է, ամեն ինչ իրանք են նշանակում, ինչ ուզում են իրանք են անում։ Իսկ համակարգի անունը Սերժ Սարգսյան է, մենք որ ասում ենք մերժիր Սերժին,
ի նկատի ունենք համակարգին, հենց այդ Սերժ համակարգին, որտեղ այդ համակարգը ամբողջությամբ Սերժ Սարգսյանի համար է հարմարեցված։ Երբ որ մենք կարողանում ենք Սերժ Սարգսյանին հեռու պահենք իշխանությունից, ինչպես Ալենը ասաց, վստահեղեք, որ շատ sense հաշվում է։ Ներսից հատարակ։ Ներսից սկսելու են իրար ուտելը։ Հանրապետական կուսակցությունը ներսից է։ Դրաման շատ լավ հասկանում եմ, որ կա մեկը, ով կարողանում է իրենց ապահովել գերակրատաշտի մոտ։ Հենց այդ մեկը դուրս եկավ իրարից գերակրատաշտ են փախցնելու։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ Ազատության ուղիղ եթերում տեսակետների խաչմերուկ հաղորդաշարում այսօր հանդիպեցին Մերժիր Սերժին, քաղաքացիական նախաձեռնության անդամ Դավիթ Սանասարյանը և Երևանի ավականիում ելքխմբակցության անդամ, քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ Ալեն Սիմոնյանը։ Զրույցը վարեց Աննա Իսրայելյանը։